Փետրվարյան հեղափոխությունից հետո ռուսական կարմիր բանակի ձևավորման հրամանագիրը ստորագրվեց 1918-ի հունվարի 28-ին Լենինի կողմից։ Բանակը պետք է հավաքագրվեր կամավորական հիմունքներով և աներկբայորեն ենթարկվեր խորհրդային իշխանությանը։ 1918, փետրվարի 21, սոցիալիստական հայրենիքը վտանգի մեջ է։ Առաջնորդի դեկրետ կոչը համախմբեց հազարավոր կամավորականների, որոնք համալրեցին խաղաղ պայմանագրի կետերը խախտած ավստրո-գերմանական զորքերի դեմ պայքարող կարմիր բանակի շարքերը։ Մոսկվայում, Պետերբուրգում և երկրի այլ քաղաքներում տեղի ունեցան զանգվածային ցույցեր, որոնցում աշխատավորությունը կոչ էր անում ոտքի կանգնել ի պաշտպանություն սոցիալիստական հայրենիքի։ Մասսայական զորագրումների թիվն իր գագաթնակետին հասավ փետրվարի 23-ին, երբ սկսվեց բանակի զորամասերի և ջոկատների կազմակերպումը և կարմիր բանակն առաջին հակահարվածը հասցրեց նախահարձակ թշնամուն։ Կարմիր գվարդիականները Պսկովում և Նարվայում ճակատամարտի մտանկ այս սերական Գերմանիայի կանոնավոր զորքերի հետ և հետմղեցին 5 օրվա ընթացքում շուրջ 230 կիլոմետր առաջ ժողովրդիչներին։ Ահա այս առաջին հաղթանակն էլ դարձավ կարմիր բանակի ծննդյան օրը։ 1922 թվականին այս օրը պաշտոնապես հայտարարվեց կարմիր բանակի օր։ Իսկ ավելի ուշ ԽՍՀՄ-ում ամեն տարի փետրվարի 23-ը նշվում էր որպես խորհրդային բանակի և ռազմածովային նվատորմի համազգային տոն, որն ուղեկցվում էր զորքերի հանդիսավոր շքերտներով ու հրավառությամբ։ Здравствуйте, товарищи! Поздравляю вас с славной годовщиной Великой Октябрьской социалистической революции. Խորհրդային բանակում ծառայելն այդ տարիներին համարվում էր խիզախություն, պատվի խնդիր ու հերոսանալու ճանապարհ։ Խորհրդային միության փլուզումից հետո տոնը վերանվանվեց հայրենիքի պաշտպանի օր և մնաց ռուսական օրացույցի կարմիր օրերի շարքում։ Նախկին խորհրդային հանրապետություններում մինչ օրս էլ տոնական ավանդույթ են վետերաններին պատվելը, հուշահամալիրներում ծաղիկներ դնելը, տոնական համերգների ու միջոցառումների կազմակերպումը և այլն։ Ռուսաստանի հետ միասին այս օրը տոնում են Ուկրաինան, Բելարուսը, Ղրղստանը։ Հետ խորհրդային տարիներին այս տոնը Հայաստանում գրեթե չի նշվում և շատերի հիշողության մեջ մնացել է որպես բանակում ծառայած տղամարդկանց տոն, որը կապվում է նաև մայիսի 9-ի հաղթանակի օրվա հետ։ Իսկ բանակի օր, որպես այդպիսին, հատկապես վերջին տարիներին նշվում է ազգային օրացույցային տոնը՝ հունվարի 28-ը։ Ամրապնդվող ավանդույթը իհարկե դրական երևույթ է մեզանում, սակայն հինը մոռացության մատնելն էլ ճիշտ չէ։ Ի վերջո, թեև հայկական տոնացույցից փետրվարի 23-ը որպես տոն բացակայում է, գրեթե բոլոր ընտանիքներում խոսվել ու խոսվում են խորհրդային բանակում ծառայած մեր պապերի պատմություններն ու կարմիր բանակին տված հայազգի հերոսների քաջագործությունները։ Տարեսարի քչացող թվականակով անձիկ թերևս շարունակում են այցելել անհայտ զինվորի հուշահամալիր ու ծաղիկներ խոնարհել հայրենիքի հայտնի ու անհայտ պաշտպանների հիշատակին։ Հերմինե Յավերյան, Մալորակ։